Jest to, że i ma na tytuł inch čaka, tak jak pakia, tam vezori a mai tnakšne ja mar, hatta pet projekt ne select mamurun, kartem vezori a mai kapet ne, posme koyden chanalyan, zen kom pashpanelen yes tnerelsen lekelu, yev ait alyan tnakšne janapara vartanova yerashkavorelu artsakhi het amakan tsakavor. Ընդհանուր առմամբ այս հարցերը հենց նոյեմբերինից սկսած մենք քննարկում ենք Արցախի մեր գործընկերների հետ, որպեսզի լուծումներ գտնենք։ Արցախի իշխանությունները այս մասով աշխատանքներ են տանում, սրա մասին նաև հրապարակային խոսել ենք, և մենք դեռ ժամանակ ունենք և ճանապարհի մասով, և բնակիչների համար լուծումներ գտնելու համար, այսինքն մոտավոր 1.5 տարի դեռ ունենք, Արցախի կառավարության հետ կաշխատենք և լուծումներ գտնենք։ Պետք է Ադրբեջանի նախագահ հերթական անգամ նորից խոսում է, Սպառնալի տոնով արտարկում է պատերազմի մասին, և Նիկոլ Փաշինյանն էլ իր ասելիցում չհերթեց, որ խաղաղության օրակարգը դեռ խաղաղության երաշխիք չէ, այսպես ասենք, պատերազմը դեռ չի բացառվում։ Հիմա դուք ինչ երաշխիք եք տալիս, ինչ ուզում եք խաղաղության օրակարգը փոխանցում հայ հանրությանը, եթե երկրի ղեկավարի մակարդակով ասում են, որ դա խաղաղության երաշխիք չէ։ Երբ որ մենք խաղաղության օրակարգ ենք փորձել առաջ տանել, մենք նաև խոսել ենք հնարավոր խնդիրների մասին, այնպես չի, որ երբ որ մենք խաղաղության օրակարգի մասին խոսում ենք, մենք մտածում ենք, որ ամեն ինչ շատ հեշտ է լինելու, մենք գիտենք դրա դժվարությունների մասին, բայց նաև հասկանում ենք, որ որպեսզի մենք երկարաժամկետ կարողանանք մեր տարածաշրջանում անվտանգություն ապահովել, դրա հնարավոր տարբերակը, անվտանգության երաշխիքների հնարավոր տարբերակը խաղաղության օրակարգն է, մենք շարունակել ենք աշխատել այս ուղղությամբ, բայց մենք նաև հասկանում ենք, որ միայն Հայաստանից չի դա կախված, և նաև դա է պատճառը, որ մենք աշխատում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ, որպեսզի խաղաղության օրակարգը առաջ տանենք։